Հոկտեմբերի 27-ի ոչրագործությունից 20 տարի անց եւ 20-րդ տարելիցից 5 օր առաջ Նաիրի Հունանյանը դիմում է ներկայացրել վաղաժամկետ ազատ արձակման համար։ Իրավական առումը որոնք է յուրաքանչյուր ծմահ դատապարտյալի թույլ է տալիս 20 տարին լրանալուն պես վաղաժամկետ ազատ արձակման դիմում գրել։ Սակայն հենց այս դեպքը հասկանալիորեն բավական բուրըն արձագանք ստացավ։ Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը չի հիշում որևէ նախադեպ, որ ծմահ դատապարտյալին Հայաստանում վաղաժամկետ բաց թողնեն։ Դա երկար տարիներ տաբու է եղել, հարցուն է կազմում մեկ դեպք, որի դատավճիռն էլ ԱՄՆ-ում են կայացրել։ Ու հետո Նաիրի Հունանյանի վաղաժամկետ ազատ արձակումը կարող է վտանգավոր լինել հենց իր համար։ Եթե դիտարկում է որևէ ազգացի վաղաժամկետ ազատվել, ապա հաշվի առնվում նրա պահվածքը քրեակատարական հիմնարկներում, նրա սոցիալապես ինտեգրումը, ինտեգրման հնարավորությունը, նրա վտանգավորությունը հասարակության համար եւ այլն։ Տվյալ դեպքում դրիպ այլ հարց կառաջանալ նրա նկատմամբ, ոչ թե նրա անձամբ վտանգավորությունը հասարակության համար, այլ հասարակության վտանգավորությունը Նաիրի Հունանյանի նկատմամբ։ Ազգային ժողովի իշխանական թևի պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը, որ հոկտեմբերի 27-ի դեպքերի ժամանակ վարչապետ Վազգեն Սարգսյանի խորհրդականն էր, այնքան էլ լավ չի վերաբերում Հունանյանի դիմումին։ Նրա խոսքով Նաիրի Հունանյանն ուշացել է մի ամբողջ 20 տարի։ Նաիրի Հունանյանը 20 տարի առաջ ուներ հնարավորություն, որպեսզի ի նկատմամբ նախաքնությունը մեղմեր, եթե ինքը նախաքնական մարմնի հետ համագործակցության արդյունքում հնարավորություն տար Հայաստանի Հանրապետությանը հասկանալու հոկտեմբերի 27-ին ինչ է տեղի 1999 թվականին ոչրագործությունից ընդամենը մի քանի օր անց նույն Անդրանիկ Քոչարյանը դիմում էր ներկայացրել փոխվարչապետի պաշտոնը ստանձնելու համար։ Այսօր արդեն ընդգծում է, որ հասարակությունն ամբողջ խորությամբ հասկանում է հոկտեմբերի 27-ի գործի բացահայտման ամբողջ կարևորությունը։ Իսկ վերջին շրջանում իրենք էլ բավական մոտեցել են գործի բացահայտմանը, թեև դրա մասին հրապարակային ոչինչ չի ասվել։ Այս հայտարարությունը հնարավորություն է, որպեսզի վերջապես 20 տարի հետո, եթե Նաիրի Հունանյանը ասելիք ունի, հանդես գա նախասելիքով։ Ըստ Անդրանիկ Թևանյանի, այս արտահայտությունը գործարքի բացահայտ առաջարկ է։ Քաղաքի գետը կարծում է, որ արդեն առկա քրեական գործերն իրենց ուզած ուղղությամբ տանելու կամ նորերը բացելու համար իշխանությունները կարող են օգտագործել նաև այս եղանակը։ Քանի որ իշխանությունները գործեր են կարում եւ իրենց ուզած քաղաքական նեղ նպատակներին են ուզում հասնել, իրենց համար բոլոր միջոցները ընդունել են եւ իրենք կտրականություն չեն դնում այդ միջոցներին ցամեջ։ Դա այն դրանից մեկը կարող է լինել։ Ի վերջո, գիտեք ինչ, այս իշխանության վերջին փրփուրը կարող է ճակատագրի հեգնանքով դառնալ Նաիրի Հունանյանը։ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանի խոսքով շատ կարևոր է նաև հասկանալ հասարակական արձագանքն այս ամենին։ Նրա խոսքով, եթե հասարակության մեջ կան բաց մնացած հարցեր ու եթե Հունանյանն ունի այդ հարցերի պատասխանը, ապա ժամանակն է խոսելու։ Իդեպ, շատ են շահարկվում նաև այն տեսակետները, թե Հունանյանը հոգեկան լուրջ խնդիրներ ունի։ Պատգամավորներն ու իրավապաշտպանները, սակայն, պաշտոնական որևէ տեղեկություն չունեն։ Աղվան Ասոյան, Հայլուր։